Օրերս Արմլուրը գրել էր, որ Սասուն ազգագրական երգեպարի խմբի ղեկավար Գաթաբենդի հիմնադիր Անդրանիկ Սարգսակյան Մանուկյանի հենց տան մեջ մետաղաձողերով հիմք են գցել և 12 հարկանի շենք են կառուցում։ Այս մասին նա բազմիցս բարձրաձայնել է, սակայն այդպես էլ սայլը տեղից չի շարժվել։ Անդրանիկ Սարգսակյանի ահազանգով հենց այս պահին ոստիկանները տեղում փորձում են կանխել տանկանդումը և արձանագրել վերջինիս սեփական հողակտորում ապօրինի շինություն կատարելը։ Արդեն հոգնել եմ այս երկրից, պետությունից, պետականությունից եւ օրենքներից։ Հենա, մարդիկ տեսնում ես, անօրեն գործ են անում, անթատ կանխում ենք, այսին տուննա, տեսեք։ Յանիմ կասեցված է, յանիմ ջարդեցին, թափեցին այն բալկեկը, նորից այս երկու օրվա մեջ դրել են իմ տունը, նայեք տանիքի վրա զավթել են, սիրուն, իրանց համար, ու գործ են անում։ Հիմա մտել են իմ տունը, արդեն որ երրորդ անգամն է ես ոստիկանություն եմ հրավիրում, գալիս են արձանագրում են, քրեական գործ գրում են ու գնում են, ասենք ինչ հաստատում, սա որ պետական տունը կամաց-կամաց քանդեն, հետո իմ առողջության հետ կապված ինձ հասնեն ինֆարկտի, կամ ասենք ստիպեն, որ ես դուրս գամ այսօր ինչ-որ մեկին վնաստամ, հետո ասեն այ մարդ, ես այն կիրթ մարդը չէր, այն արվեստի մարդը չէր, ես ինչ արեց։ Ես ուզում եմ հասկանամ, ուր են այդ պատգամ մարմինները, էլի։ Ինչքան կարելի է զանգել, թեժգիծ զանգել, ոստիկանություն, ես մարդիկն էլ մեղք են։ Կամ տվեք հնարավորություն մի անգամից բռնեն, կանխեն, տանեն, կամ էլ եկեք ասեք, ով ասրա Տերը, այն որ ասում է դուք եք, իշխանավորներն եք, չգիտեմ, փողատերերն եք, ովքեր եք։ Հիմա այսօր կրկին հազանգել եք ոստիկան։ Իհարկե զանգել եմ, որտեվ սա լրիվ բան, տեսնեք, իրավում չունեն։ Երեկ էլ եղավ այդ բանը, քաղաքապետարանը օրենքով եւ քաղ կոմիտեն օրենքով պետք է կասեցնեն այդտեղ։ Լրիվ անօրինական գործընթացք է, գործընթաց է արվում։ Ես էլ տարել եմ արդեն իմ կոմից փորձագետների մասնակ բանը, եզրակացությունը տվել եմ իրենց։ Հիմա էլ տեսեք, ոչ ամոթ ունեմ, ոչ առ։ Ում դիմենք, ինչ անենք, ոնց ասենք, ու ինչ, Ռուսաստանից հրավիրեմ մարդ գա ստեղ այս երկրին տիրություն անի։ Թե Ամերիկայից որտեղից հրավիրեմ, որ գան իմ երկրի մեջ օրենք ու կարգ ու կանոն բերեն։ Լիդա Եղիազարյան, Հովսեփ Հովսեփյան, Արմլուր լրատվական։